Հոգու և նպատակների մաքրությունը։ Մարդիկ երկու թևերով են բարձրանում երկրից վեր՝ պարզությամբ և մաքրությամբ։ Պարզությունը դիտավորության մեջ, իսկ մաքրությունը սիրո։ Պարզությունը փնտրում է Աստծուն, իսկ մաքրությունը գտնում ու վայելում։ Եթե սիրտդ ներքուստ ազատ է բոլոր անկարգ հակումներից, ոչ մի բարի գործ դժվար չի լինի քեզ։ Եթե Աստծո կամքի կատարումը միայն փնտրես, նաև այն, ինչ օգտակար է մեր ծավորիդ, կվայելես ներքին ազատությունը։ Եթե սիրտդ մաքուր լիներ, բոլոր արարածները կյանքի հայելի և նվիրական ճշմարտությունների գիրք կդառնային քեզ համար։ Արարածները որքան է փոքր լինեն, ու անարժեք, Աստծո բարությունն է, որ ցոլացնում են իրենց մեջ։ Եթե սրտի բարություն ու մաքրություն ունենայիր, կտեսնեիր ու կհասկանայիր ամեն բան, որովհետև մաքուր սիրտը ներթափանցում է մինչև երկնքի և դժողքի գաղտնիքները անգամ։ Մարդն արարածներին արտաքուստ տեսնում է այնպես, ինչպես որ ինքն է, կամ էլ որ ինչպես ինքն է ներքուստ։ Եթե աշխարհում մի անխառն ուրախություն կա, այն սրտով մաքուր անձն է միայն վայելում։ Իսկ եթե կան վշտեր և նեղություններ, սրանք բաժինն են արատավորված խղճով ապրող մարդկանց։ Ինչպես որ հնոցի մեջ նետված երկաթն է կորցնում իր ժանգը և դառնում հրաշեք, նույնպես ով Աստծուն նվիրվում է բոլորանվեր, թոթափում է իր մեղկությունն ու թմրությունը և վերափոխվում։ Եթե մեկը սկսում է բավարարվել իր միջակությամբ, թեթև աշխատանքից անգամ սոսկում է և անհագորեն ընդունում արտաքի մխիթարություններ, իսկ երբ վերսկսում է կատարյալ կերպով հաղթել իր անձին, քաջությամբ քայլել Աստծո արահետներում, այժմ շատ ավելի թեթև է սեպում այն, ինչը որ նախապես անտանելի էր թվում իրեն։